Abla, fazlanıldan Jordi galına patlaklarım uzun haskanım esta. Ondurazım boğuk. Es zguş askum hem çeng toğal çanapar pak mesta. Aysinkin. Tanış çeng toğalım. Yete bahmanek tanır tanış çeng toğalım. Yete bahmanek ya sandaptan. Yete bahmanek. Millarvek, millarvek. Yesin tanapas larvaş. Mer ne katma millarvek. Zeyş boş mu ki ne katma larvaş. Mer ne katma millarvek. La berek sen çeng payam. Yesim tarayçını irakalasın. Mekir mer. Ուրեմն ես թույլ չեմ տալու փողոց փակվի, ճանապարհ փակվի, մայրուղի փակվի։ Հիմունքները ես գիտեմ, եթե բոլորը մեկս թե բողոքել, ես զգուշ ասում եմ դուրս եմ գալիս, սպասում։ Ես ասացի։ Զգուշացեք դուրս եկեք։ Լավ, դուրս չեմ գալիս, սպասում եմ ես։ Այսուհետեղ մարդկանց։ Ինչ որ մեկին սպառնացի բարերովս։ Ասացի։ Եթե սպառնալի հասկացա, կարող եք բողոքարկի փակել։ Արգելի հետևորդներ, ինչպես նկատում եք, ոստիկանությունը զգուշացրեց, որ այստեղ արգելելու է որևէ ճանապարհ փակել, եթե ճանապարհը փակվի, ապա ոստիկանության ներկայացուցիչը խոստացավ իրեն նանել, թե որն է դա, դեռևս չի հայտնել եւ նշում է, որ ես չեմ բռնել ձեզ, ես ասում եմ, հիմա խանգարում եք ինձ, ես բայ խանգարում եք, թողեք շփվեմ ծառայողին, թողեք շփվեմ ծառայողին, ես քո անձը որ շփվեմ, եթե ճանապարհը փակեն, ի՞նչ եք անելու։ Բարձրախոսով հաղորդեք։ Եթե փակեն ճանապարհն, ի՞նչ եք անելու, ի՞նչ գործողություններ։ Արգելի հետևորդներ, նշենք, որ այստեղ քաղաքացիներին զգուշացվեց, ճանապարհ չի փակվելու, հակառակ դեպքում ոստիկանությունն իր անելիքն անելու է։ Իհարկե չծանոթվեց, թե կոնկրետ ի՞նչ են անելու, սակայն ասացին, որ կարող են բողոքել մարդիկ, բողոքարկել, եթե ոստիկանության որոշումն իրենց համար իրավաչափ չլինի կամ իրենք չընդունեն։ Փողոց են կոմ, հա, խնդրում եմ։ Փողոց էս կոմ անցեք։ Ոստիկանության ծառայողները անցնեն իրենց ծառայության իրականացմանը։ Բացում են փողոցը բացի։ Առանց հրելու։ Փողոցը բացի, նորմալ բացի։ Հա, չենք բացատրելու, նորմալ բացատրելու։ Բոլորին բացատրում են, խնդրում եմ, ներկում եմ։ Ահա, այսօր քաղաքացիներին ճանապարից հեռացնում են։ Ինձ ծառայությունը ավարտելուց հետո ես կպատասխանեմ։ Որ ավարտի։ Ավարտելուց հետո ծառայությունս, ես կո մեկ եք, հա, խնդրում եմ։ Նշենք, որ տավուշցիները եկել են այստեղ փակելու դեպի Բագրատաշենի անցակետ տանող ճանապարհը։ Նկատում եք, որ այստեղ բազմաթիվ կարմիր բերետավորներ եւ ոստիկանական ուժեր կան, որոնք իրենց ծառայությունն են իրականացնում։ Հենց սկզբից Բագրատ Սրբազանին զգուշացվեց, որ որևէ կերպ թույլ չեն տալու ճանապարհը փակել։ Ինչպես նկատում եք, բավականին կարմիր բերետավորներ կան տարածքում, ոստիկանները իրենց ծառայությունն են իրականացնում եւ քաղաքացիներին զգուշացին, որ որևէ վարկյան թույլ չեն տալու ճանապարհը փակ պահել։ Ներողություն եմ խնդրում։ Այս ժողովուրդ